Բարև ձեզ հարգելի հետևորդներ, Պոլիտիկայի եթերում մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Օրս հարցազրույցով հանդես եկավ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Հարցազրույցի ընթացքում հնչեցին կարևոր տեսակետներ, դիտարկումներ արվեցին եւ հենց այս հարցազրույցի ընթացքում հնչած տեսակետների եւ դրան հետևող քննարկումների մասին այսօր կզրուցենք երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սողոմոնյան։ Հարցազրույցին հետևեցին քննարկումները, իհարկե շատ կարևոր տնտեսական, քաղաքական դիտարկումներ արվեցին։ Իհարկե մենք պետք է սկսենք Ղարաբաղի հարցից։ Արցախի հարցով նախագահ խոսեց, շատ կոնկրետ դիտարկումներ արվեցին։ Ձեր կարծիքով կա անդիմադիր դաշտում ընկալումը, որ այս կարևորագույն խնդրով պետք է համախմբում լինի եւ արդյոք հենց այն տեսակետը եւ հենց այն տեսլականը, որ կա նախագահ Քոչարյանի մոտ, նաեւ դուք տեսնում եք այլ անդիմադիր ուժերի մոտ։ Գիտեք, ես կարծում եմ, որ այդ ընկալումը կա ոչ միայն անդիմադիր դաշտի մոտ, այլ ընդհանրապես դա մի ընկալում է, որը մեզանում ապրիորի, այսպես ի սկզբանե սկսած 88 թվականից դրված մի բան է։ Դուք երևի թե նկատել եք, որ անկախ քաղաքական վայրիվերումներից, անկախ նրանից թե ով որ դաշտում է, դիմություն է թե ընդդիմություն է, երբ որ խոսքը գնում է ազգային հարցերի մասին, կոնկրետ խոսքը երբ որ գնում է, ասենք, Ղարաբաղյան հակամարտության մասին, մեր շահի մասին, ազգային շահերի մասին, ապա կարծես թե հասարակությունը մոռանում է, քաղաքական դաշտը մոռանում է, այն հակասությունների մասին, որ կան եւ լծվում է այդ հարցերի կարգավորմամբ։ Այլ հարց է, որ անցած 2 տարիներին մենք կարծես թե ունեինք այսպես ոչ բնական պատկեր այդ տեսանկյունից, այսինքն իշխանության եկավ մի մարդ եւ իր հետ միասին բերեց իշխանության մի ուժի, որոնց համար այդ հարցերը կարծես թե երկրորդական, երրորդական էին, ի սկզբանե էր այդպես թվում։ Հետո իրենց հայտարարություններից սկսեցինք հասկանալ, որ այդ հարցերից լավ չեն հասկանում, ուղղակի լավ չեն տիրապետում այդ հարցերին, իսկ երբ որ հարցին լավ չես տիրապետում, համապատասխան այսպես կամարական վերաբերմունքով է սկսում դրա մասին խոսել, համենայն դեպս այս դեպքում այդպես եղավ, հենց այդպես էլ եղավ։ Այսինքն ես ուզում եմ ասել, որ այդ ըմբռնումը միշտ եղել է եւ հիմա էլ վստահ եմ, որ կա, այլ խնդիր է, որ իշխանությունը այդ ըմբռնումից դուրս էր մնացել։ Ես անցյալ ժամանակով եմ ասում դուրս էր մնացել, հուսով, որ վերջին զարգացումները իշխանությանը ստիպեցին հասկանալ, որ սա չափազանց լուրջ հարց է, այստեղ ինքնանպատակ նորարարությունը տեղին չէ, այն հսկայական կապիտալը, որ թողել են Հայաստանի բոլոր նախկին իշխանությունները, այս հարցի կարգավորման ճանապարհին անգին է այդ կապիտալը եւ դրանից պետք է օգտվել, ոչ թե վանել, ուրեմն այդ կապիտալը։ Եվ ես հուսով եմ, որ հաջորդ քայլերը, որոնք կարվեն, ուրեմն իշխանությունների կողմից կարգավորման ուղղությամբ կլինեն շատ ավելի լուրջ եւ իհարկե այդտեղ հաշվի կառնվեն նաեւ այն խորհուրդները, այսպես ասեմ, որոնք հնչեցվեցին նախագահ Քոչարյանի հարցազրույցում։ Ես կարծում եմ ինքը այնքան համապարփակ այդ պատկերը ներկայացրեց կարգավորման արդի փուլի Ադրբեջանի հետ հարաբերությունների ուրեմն թույլատրելի վեկտորի հետ կապված, Թուրքիայի նկրտումների հետ կապված, ես կարծում եմ այս մասով այսպես լիգբեզ էր, այսպես անվանենք, այնպես որ կարծում եմ այստեղ շատ մեծ օգուտ կա, հուսով եմ, որ իշխանությունները այդ օգուտը կքաղեն, որտեղ դա մեր ազգային շահերից է։ Պարոն Սողոմոնյան, տեսեք, դուք նշեցիք այն բովանդակային կողմը նախագահի հարցազրույցի, հարցազրույցը իրապես այսպես լիքներ գնահատականներով աշխարհակաղակական իրավիճակի վերաբերյալ մեր տարածաշրջանային իրավիճակի գնահատում կար եւ իրականում ինչ որ իմաստով կարելի է նմանեցնել դասախոսության նաեւ փորձ ունեցող նախագահի կողմից արվող, բայց մենք տեսանք իշխանության վերաբերմունքը սա շատ կարճ, որպեսզի հասկանանք թե ինչպիսի արձագանք ունենք, իշխանության падգամավորներից մեկը օրինակ եւ շատերը նրան այսպես աջակցում էին այդ տեսակետի առումով, ասում որ ես չեմ էլ պատրաստվում նայել Քոչարյանի հարցազրույցը։ Ընդհանրապես նորմալ է քաղաքագիտության տեսանկյունից, պետական կառավարման տեսանկյունից, երբ որ իշխանությունը չի ուզում լսել իր ընդդիմադրի տեսակետը, երբ որ այդ ընդդիմությունը նաև պետական կառավարման փորձառություն ունի։ Գիտեք, ընդհանրապես ցանկացած
ներքին համոզմունքով հեղափոխական, որը իրոք հավատում է, որ ինքը հեղափոխության արդյունքում է եկել իշխանության եւ պետք է ջնջի ամեն հինը, դուք հիշում եք, չէ, ինտերնացիոնալի բարերը «Мы наш, мы новый мир построим», այսինքն զրոյից ուղղակի кто был ничем, тот станет всем, հա, այսինքն քանդում ենք եւ զրոյից սարքում ենք ինչ որ մի բան։ Պարզ է, որ նման ներքին համոզմունքով մարդիկ ուղղակի մտածելու են, որ իմաստ չունի լսել մի մարդու, որը ուրեմն ոչ միայն 18 թվականի հեղափոխությանը չի աջակցել, այլ նաև ինչ որ իմաստով խանգարել է, հա, այսինքն իրանց պատկերացումներով եմ ասում, որ այդ հեղափոխությունը հենց այդ մարդու դեմ է եղել, հա, իրանց պատկերացումներով, ինչի մենք պետք է այդ մարդուն լսենք։ Սա իհարկե պրիմիտիվ մոտեցում է, որը քաղաքականության մեջ առաջինը իրանք չեն, որ այդպիսի մոտեցմամբ են ուրեմն առաջնորդվում, բայց այդ մոտեցումը ոչ մի լավ տեղ չի բերում։ Այսինքն մտածելով, որ մենք կարող ենք այդ չափ փորձ ունեցող առաջնորդի երկրի ղեկավարի խոսքը չլսել կամ ուղղակի կամարանքով վերաբերել, ինչ ասեմ, դա լավ բանի չի բերի։ Իմ առաջին պատասխանը հենց դրա մասին էր։ Մենք այն իրավիճակում ենք, երբ որ մենք չենք կարող մեզ շռայլություն թույլ տալ, ուրեմն անտեսել նման փորձը կրող, նման փորձ կրող մարդկանց խոսքը ուղղակի չենք կարող անտեսել, դա սա այն դեպքն է կարող է անդառնալի հետևանքների բերել։ Ինչ վերաբերում է ընդհանրապես արձագանքին, առաջին անգամը չէ, ես պատկերացնում եք ինչքան վաղուց եմ հետևում նախագահի տարբեր հարցազրույցների արձագանքներին, ցավոք այս անգամ էլ կրկնվեց նույն ուրեմն այսպես տենդենսը, այսպես ասենք, հա, ոչ մի բովանդակային քննադատություն, այսինքն նախագահ տարբեր հարցեր է բարձրացրել, օրինակ տնտեսական, անդրադարձել, հա, տարբեր տնտեսական, քաղաքական, ներքաղաքական, ոչ մի բովանդակային անդրադարձը հիմնականում այդ ձեր ասած շրջանակներում է, որ դե ես ընդհանրապես քեզ չեմ լսում կամ դու գնա պատասխանի ինչ որ չգիտեմ ուրիշ բաներին վերաբերող հարցերին, այսինքն Իդեպ ձեր գնահատմամբ մանկամիտ է։ Դա քաղաքական տեխնոլոգիա է, որը բանեցվում է, որպեսզի նախագահի խոսքը քաղաքական օրակարգ չստեղծի, թե ուղղակի իրապես իրենք այդպես են։ Ձեր գնահատմամբ ինչպես է։ Ես վստահ եմ, որ դա տեխնոլոգիա է, որը բազմակի օգտագործման է, բայց այդ բազմակիությունն էլ հաշվելիություն ունի։ Այսինքն բազմակի չի նշանակում անվերջ։ Բազմակի օգտագործման տեխնոլոգիա է, որի ուրեմն ժամկետը, պիտանելիության ժամկետը սպառվել է եւ հիմա այն դեպքը չի, որ ուղղակի ասենք այ դու գնա պատասխանի քրեական գործերի հետ կապված հարցերին։ Այդ հարցերին ժամանակն է պատասխանել, այդ հարցերին հասարակությունը այսօր պատասխաններ ունի։ Եվ Ռոբերտ Քոչարյանը չի, որ հիմա պետք է պատասխանի շինծու գործերի վերաբերյալ ինչ որ հարցերի։ Հասարակությունը այդ հարցերի պատասխանը գտել է քաղաքական դաշտը եւս։ Ով որ դեռ չի գտել, վստահ եմ դա անելու է շատ Սողոմոնյան, իդեպ ձեր համար որպես մասնագիտական տեսանկյունից սոցիոլոգիա եւ հասարակության տրամադրությունների տեսանկյունից հետաքրքիր չեն մոտեցում, որ սպանության մեջ մեղադրվող կամ սպանության պատվեր տվող մարդիկ Քոչարյանին ասում են, նախագահ Քոչարյանին ասում են գնա եւ խոսիր այսինչ կամ այնինչ սպանության մասին։ Այսինքն մարդիկ ինչու են, մարդիկ այդքան վստահ են, որ հասարակությունը չունի այդ հիշողությունը իրենց կենսագրության մասով։ Գիտեք, մենք ապրում ենք շատ բարդ ժամանակահատվածում, երբ հիշողության սկզբունքը փոփոխվել է։ Ես մի փոքր բացեմ առանց շատ խորանալու տեսության մեջ։ Մի օրինակ ընդհանրապես բերեմ, պատկերացրեք, որ օրինակ մենք, երբ որ փոքր էինք, երբ մեր ծնողները, մեր պապերը, տատերը, օրինակ հիշողության որպես գործիք, օրինակ ունեին լուսանկարը։ Այսինքն կար հաշվելի քանակի լուսանկար, 7, 8, 10 լուսանկար, օրինակ առաջի դասարանից, չէ՞, ասենք կամ դպրոցից ինչ որ 1-2 լուսանկար, հա, ինչ որ այդպիսի բաներ կար։ Եվ դա մեր հիշողության գործիքն էր, այդ գործիքը ամրագրված էր մեզ մոտ, եւ եթե մեզ ասեին դու դպրոցում չես սովորել, դա մեզ համար այսպես նոնսենս էր, ասում էինք, սա է լուսանկարը։ Հիմա հիշողության գործիքները փոխվել են, տեղեկատվության հոսքերը ոչ թե արագացել են, այլ գերարագացել են, այսինքն անհաշվելի երևի անգամ արագացել են այդ հոսքերը, եւ հիմա
հիշեցնել անցյալը, այդ ինքը հասկացությունը անցյալը հիշեցնելը, այնքան բարդ բան է եւ այս բազմազան լրատվամիջոցների մեջ այնքան դժվար գործ է, որ մարդիկ իհարկե ապավինում են այն բանին, որ այսօր հոսքը, ուրեմն տեղեկատվության մեծ է, այդ լուսանկարները, որ առաջ 10-12 հատ էին եւ մենք տեղը գիտեինք, այսօր տասնյակ հազարավոր լուսանկարների մասին է խոսքը եւ երբեմն դժվար է գտնել այն ճիշտ լուսանկարը, որը քեզ կհիշեցներ, հա, մասնագիտական ջանք է պետք, եւ այդ մարդիկ օգտվելով այդ հիշողության սկզբունքի փոփոխությունից, այսօր մարդիկ, ովքեր իրոք սպանություն են պատվիրել, այսօր խոսում են, սուտ են ասում սպանության մասին ուրիշ մարդու հասցեին։ Սա ես հասկանում եմ, որ գուցե ես շատ հանգիստ եմ խոսում սրա մասին, մասնագիտական տեսանկյունից եմ խոսում, սա իրականում ողբերգություն է հասարակության համար, բայց ոչինչ չես անի, մենք այդպիսի ժամանակներում ենք ապրում, այնուամենայնիվ որևէ կասկած չունեմ, որ ժամանակը ամեն ինչ կդնի իր տեղը, այսինքն այն մարդիկ, ովքեր հանդես էին գալիս նման հայտարարություններով, ստիպված են լինելու լռել սկզբից, իսկ հետո ստիպված են լինելու պատասխանել այն մեղադրանքներին, որոնք կլինեն առարկայական եւ արդեն կլինեն իրենց հասցեին։ Ես հավատում եմ, այս նույն սենյակում 2 տարի առաջ մի լրագրողի ասում էի, որ նախագահ Քոչարյանը երբ որ ասել է, որ մեքենայի հետևից դուրս են գալիս եւ կրակում են զինվորականների վրա, դա ճշմարտություն է։ Ես ընդամենը 2 տարի առաջ դա փորձում էի բացատրել, հավատացեք, նույնիսկ ինձ չէին էլ լսում։ Հիմա դա փաստա վավերագրական ճշմարտություն է, այդ լրագրողը 2 տարի ինձ չի զանգել, հասկանում եմ, որ ուղղակի այսպես խոսակցական լեզու ասած երեսատեղ չունի զանգելու, ասի, որովհետև հենց զանգի ասելու եմ տեսար այդ կադրերը։ Այնպես որ ժամանակը միևնույն է ամեն ինչ դնում է իր տեղը, կապրենք կտեսնենք։ Պարոն Սողոմոնյան, իդեպ նախագահ կարծում նախորդ տարի խոսեց կոնսենսուս -1-ի մասին, այն ժամանակ ընդդիմադիր դաշտի որոշ ներկայացուցիչներ կարծեմ թե կոնցեպտը ճիշտ չհասկացան, մտածելով թե կոնսենսուսը պետք է ամբողջ այդ դաշտը մի տեղում հավաքվի, բայց խոսքը ըստ էության նրա մասին էր, որ բոլորը դեմ են Նիկոլ Փաշինյանին, եւ այդպես էլ ստացվեց, այսինքն այսօր քաղաքական դաշտում չկան ուժեր, ովքեր դաշնակից են Նիկոլ Փաշինյանին, բայց նաև մյուս կողմից հետաքրիր իրավիճակ է, ընդդիմադիր դաշտում չկա կոնսոլիդացիա, այսինքն չկա համախմբում, այո, բոլորը դեմ են Նիկոլ Փաշինյանին, բայց ամեն մեկը փորձում է առանձին ինչ որ գործողություններ իրականացնել քաղաքական իմաստով։ Ձեր գնահատմամբ մենք երբ կարող ենք տեսնել այնպիսի գործընթաց, որին նաև մասնակից դուք ձեր նախագահ Քոչարյանի գրասենյակ եւ իր քաղաքական թիմը պետքա լինի, որ մենք կարող ենք ասել, հա, սկսեց կոնսոլիդացիա, ընդդիմադիր ուժերը սկսում են ինչ որ համախմբման գործընթաց։ Մյուս կողմից էլ շատ տարբեր չեն ընդդիմադիր ուժերը, օրինակ ընդդիմադիր է նաև ԱԱԾ նախկին պետը, ով դատավորին հրահանգում էր կալանավորել Ռոբերտ Քոչարյանին։ Հնարավոր է նման կոնսոլիդացիա նաև, ոնց է հնարավոր այդ բարիերները անցնել։ Իմ տպավորությամբ այստեղ խնդիրները երկու մասի են բաժանվում, մենք պետք է իրարից այդ երկու խնդիրը զատենք։ Կոնսենսուս -1 ինքը հասկացությունը առաջին հերթին միտված էր նրան, որ մարդիկ կհասկանան, որ բոլոր խնդիրները գալիս են մի տեղից։ Սա ոնց որ հիմնական գաղափարն է, եւ նախագահը դա ասում էր, ոչ թե գուշակություն էր անում, այլ ելնելով կոնկրետ վարչապետի գործողություններից, նրա հայտարարությունների ձևից, տեսակից, վարվելակերպից, այսինքն այն ամբողջությունից, որ իրենից ներկայացնում է, հա, վարչապետը, որպես քաղաքական միավոր, որպես անհատ, ելնելով այդ ամենի վերլուծությունից եկել էր այդ եզրակացության, որ մի գալու է մի պահ, երբ քաղաքական դաշտում, երբ հասարակական դաշտում եւ հասարակությունը հասկանալու է, որ բոլոր խնդիրները գալիս են մեկ տեղից, այդ մարդը վարչապետն է եւ որոշակի կոնսենսուս է ձևավորվելու այդ հարցի շուրջ։ Այսինքն բոլորը հասկանալու են, որ խնդիրները այդտեղից են եւ պետք է այդ խնդիրը ինչ որ ձև լուծել։ Սա իրողություն է հիմա։ Այսինքն դուք չեք տեսնի մարդ, որը ասի, գիտեք, օրինակ եմ ասում, մեղավորը փոխվարչապետն է, կամ ասենք մեղավորը, չգիտեմ, այսինչ նախարարն է։ Մեծ հաշվով մեղավորությունը բոլորը հասկանում են որտեղ է։ Սա մի խնդիր է, որը մեծ հաշվով իրողություն է դարձել։
Խնդիր երկրորդ ինչպես է այս հարցը լուծվում կոնսոլիդացիայի միջոցով, չէ՞, ճիշտ եմ հասկանում, որտեվ ուժերը խայթաբղետ են։ Շատ լավ է, որ ուժերը խայթաբղետ են, որովհետև հասարակությունը պետք է երբեք այլևս իմ կարծիքով չպետք է կանգնի հայտնվի այն իրավիճակում, ինչպեսին հայտնվել էր 18 թվականի դեկտեմբերի խորհրդարանական ընտրություններից առաջ։ Այդ սև ու սպիտակի այդ չարաբաստիկ ընտրության առաջ, չպիտի այդպիսի իրավիճակում հայտնվի մեր հասարակությունը։ Հասարակությունը պետք է բազմազան ընտրություն ունենա։ Այո, հասարակությունը պետք է կարողանա ընտրել, օրինակ եմ ասում, այսպես շատ պայմանական եմ ասում, այն ուժերին, որոնք իշխանություն են եղել 90-ականների սկզբին, հետո նախագահ Քոչարյանի շրջանի, կառավարող ուժերից կամ անհատներից, ներկայիս ուժերի, ազգային ուժերի, ապազգային ուժերի, լիբերալների, չգիտեմ, այսինքն այս իզմերը, որոնք մերժվում էին իշխանության կողմից, անպայմանորեն պետքա ներկա լինեն քաղաքական ներկապնակում եւ այդ բազմազանությունն է այդ ներկապնակի հարստությունը։ Սա առանց որևէ բանի։ Հիմա որը կլինի այն սոսինձը, որը կմիավորի, ես չեմ կարծում բոլորին։ Ես կարծում եմ ինչ որ մի հատվածը քաղաքական դաշտի, որը կլինի առավել սկզբունքային, որը առավել հետևողական կլինի ներքաղաքական պայքարի մեջ, որը միավորված կլինի գաղափարախոսական մեկ ուրեմն շրջանակով իմ կարծիքով դա առաջին հերթին ազգային գաղափարախոսությունը պետք է լինի, որը շատ է տուժել վերջին 2 տարիների ընթացքում։ Այդ սոսինձը, որը կմիավորի քաղաքական դաշտի մի հատվածին, որը կլինի, հիմա դժվար է ասել, դա կարող է լինել Աստված հերոպա իհարկե, ուրեմն ինչ որ խոշոր անհաջողություն Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում, դա կարող է լինել տնտեսական շատ լուրջ անկում, էլի Աստված մի արածце, որովհետև այդ բոլոր խնդիրները ի վերջո առաջին հերթին ժողովրդի գրպանին եւ ուրեմն ժողովրդի անվտանգությանն են հարվածելու, դրա համար եմ այդպես ասում, այնպես որ որը կլինի, ես չեմ կարող ասել, որը կլինի այն տրիգերը, սոսինձը նույնիսկ սխալ բառ եմ ասում, որը կլինի այն տրիգերը, որը կմիավորի այդ ուժերին եւ իրենց կբերի քաղաքական ընդդիմության առաջնագիծ։ Այ դա հիմա դժվար է ասել, բայց ակնհայտ է, որ նման շարժումներ կան, ակնհայտ է, որ շարժեր կան, այսպես ասեմ, ակնհայտ է, որ այդ տենդենսները կան, կապրենք կտեսնենք, ես չեմ կարծում, որ շատ երկար ժամանակ է դրան մնացել։ Առավել եւս հաշվի առնելով այն խնդիրները, որոնց առաջ են մարտահրավերները, որոնց առաջ մենք հենց հիմա կանգնած ենք։ Իդեպ չեմ կարող չօգտվել առիթից եւ չհարցնել, շաբաթներ առաջ, եթե հիշում եք, կեղծ լուր հայտնվեց, որ նախագահ Քոչարյանը եւ ԱԱԾ նախկին պետ Վանեցյանը հանդիպել են, դուք հերքեցիք այդ լուրը, դրանից հետո ԱԱԾ նախկին պետ Վանեցյանը հերքեց, բայց չբացառեց, որ հնարավոր է նաեւ նման հանդիպում։ Դուք նման հանդիպման հնարավորություն տեսնում եք եւ որը կարող է լինել պատճառը, որից ելնելով նախագահ Քոչարյանը կարող է հանդիպել Արթուր Վանեցյանը։ Գիտեք, ես չեմ հիշում մի դեպք, որ չգիտեմ, չեմ մտաբերում մի դեպք, որ նախագահին ասեն, ես ինքս ասեմ, որ գիտեք, այս մարդը ուզում է հանդիպի, քաղաքական գործիչների մասին է խոսքը, նախագահը ասի, ես չեմ հանդիպում, ուղղակի չեմ ընդունում, ես հազվագյուտ, չգիտեմ, 1-2 դեպք կլինի հիշել այս տարիներին, թե չէ, այն էլ շատ ինչ-որ սկզբունքային հարցերի հետ կապված։ Այնպես որ այդ հանդիպման ուռճացված այսպես հետաքրությունը ես չեմ կիսում անկեղծ ասած, այսինքն հանդիպել կարելի է, քննարկել կարելի է ցանկացած հարց, հանդիպել եւ քննարկել ցանկացած հարց, ես այդտեղ որևէ խնդիր չեմ տեսնում, ինչի պետք է ինչ-որ մեկի հետ, ինչ-որ կոնկրետ դերակատարի հետ ինչի պետք է չհանդիպել, ես այդտեղ որևէ խնդիր չեմ տեսնում, այդտեղ այդ երևույթի մեջ ինչ-որ մերժողականություն կա, որը ես երբեք ինքս չեմ ողջունել, այսինքն քաղաքական դաշտում ես կարծում, եթե կան դերակատարներ եւ դրանց միջև ուրեմն դիալոգի, քննարկումների ծավալման անհրաժեշտություն կա, ես երբեք չեմ տեսել խնդիր այդ քննարկումների ծավալումը չիրականացնելու համար, որն է խնդիրը։ Դրա համար նորից եմ ասում, ինձ համար այդ հանդիպումների սուտ, ճիշտ, գաղտնի, երբեմն բաներ կան, չի ասում են գաղտնի հանդիպեցին կամ գաղտնի էս ինչ արեցին, ես միտքն էլ չեմ տեսնում, էլի, այսինքն կան, չգիտեմ, երևույթներ կան քաղաքականության մեջ, որ փակ հանդիպումները
ավելի ուրեմն նպաստում են խնդրի կարգավորման, օրինակ ոնց որ բաներն են, բանակցություններն են, հա, Ղարաբաղյան հակամարտության շուրջ։ Պարզ է, որ եթե դա հանրային լինի, բոլորը հանրության համար են սկսելու բանակցել, ոչ թե իրական բանակցություններ են տանել։ Սենց դեպքեր կան, բայց մնացած դեպքերում ես եւ գիտեմ նախագահն էլ կողմ է ուրեմն բաց, նորմալ քննարկումներ, եթե ոչ մի բան չկա, ոչ մի այսպես մեծ խնդիր ես այդտեղ չեմ տեսնում։ Իդեպ խոսելով ներքաղաքական զարգացումների մասին, մենք նաև նկատում ենք, որ նախագահ Քոչարյանը եւ իր նախագահության տարիներին եւ դրանից հետո երբևէ որևէ կուսակցություն չի հիմնել, չի գլխավորել, կա այս բանի պատկերացում, թե ահա այս ինչպիսի ֆորմատով պետք է նախագահ մասնակցի ներքաղաքական կյանքին։ Ի վերջո մենք գիտենք նաև օրենսդրության տեսանկյունից դրա ինչ որ կարգավիճակ է պետք, որպեսզի եթե լինում են դրանք արտահերթ ընտրություններ կամ հերթական ընտրություններ, դրանց մասնակցելու հնարավորություն լինի։ Գիտեք, այս հարցին տարբեր մոտեցումներ կան։ Անձամբ ինձ համար ընդունելի է, ոչ ընդունելի նայած, այսինքն ձևին։ Օրինակ ինքնանպատակ մոտեցում կա, որ եթե կա քաղաքական գործիչ, ուրեմն պետք է ունենա իրեն սպասարկող կուսակցություն։ Ես համարում եմ սա ինքնանպատակ։ Կա կուսակցություն ստեղծելու մղում մարդկանց կողմից, ում մենք իրոք թիմակից ենք համարում։ Դրանք իրոք մեր թիմակիցներն են եւ իհարկե իրենք ունեն ձգտում կուսակցություն ստեղծելու, դա համատեղ գործելու ուրեմն մղումն է, հիմքում դրված, բայց ես կարծում եմ, որ առայժմ այդ համատեղ գործունեությունը նաեւ առանց կուսակցության հնարավոր է իրականացնել, համենայն դեպս մինչեւ հիմա իրականացվում է։ Իսկ ընդհանրապես կուսակցության կամ քաղաքական միավորի ստեղծումը պետք է կոնկրետ ֆունկցիոնալ ունենա, քաղաքական ֆունկցիա պետք է կատարի կուսակցությունը։ Եթե այդ ֆունկցիան չկա տվյալ իրավիճակում, ապա մենք վերադառնալու ենք առաջի կետին եւ այդ կուսակցության ստեղծումը դառնալու է ինքնանպատակ։ Ես կարծում եմ, որ իրավիճակը ինքը կհուշի նախագահ Քոչարյանին։ Ինքը պետք է կուսակցություն ստեղծի, պետք է ինչ քաղաքական միավոր ստեղծի, թե պետք է համագործակցի այլ քաղաքական միավորների հետ։ Սա միայն ժամանակը ցույց կտա, վստահ եմ, որ ճիշտ որոշում կկայացվի ճիշտ պահին, ըստ իրադարձությունների զարգացման։ Պարոն Սողոմոնյան, եւ վերջում դառնալով նորից հարցազրույցին չեն կարող չնկատել, շատերը դա նկատեցին, որ չնայած բանտարկությանը իր եւ իր ընտանիքի անդամների նկատմամբ իրականացված հետապնդումների նախագահ Քոչարյանի խոսքում չկար ատելություն, այսպես անձնավորված որևէ գնահատական չհնչեց, նաեւ Նիկոլ Փաշինյանի հասցին այդպիսի գնահատականներ չհնչեցին, սա շատերը շատ դրական գնահատեցին, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ ատելության քարոզը իշխանության կողմից շարունակվում, որպես վերջաբան ուղղակի ինչ խորհուրդ կտակ, քան որ եւ իշխանություններին եւ ընդդիմադիր ուժերին, քան որ մենք տեսնում ենք, որ այս ատելության մթնոլորտը չի թողնում, որպես քաղաքական process-ներ տեղ ունենան։ Այստեղ գիտեք, ես մի քիչ անձնական դաշտում է, հա, ոնց որ այդ վերաբերմունքը, էմոցիաները, չէ, այսինքն խառնվածքի նաեւ հարց է, բայց այնուամենայնիվ չեմ կարող չասել, գիտեք, ինչումն է խորքային, հա, այս ամեն ինչի խորքային պատճառը։ Այնպես չի, որ ինքը հարցազրույցում է միայն հանդարտ ու առանց որևէ չարացվածության ու առանց որևէ ատելության։ Ինքը իրական կյանքում էլ է այդպես, այնպես չի, որ հարցազրույցում մի կերպ է իրան պահում, իսկ հարցազրույցից կամերաներից դուրս բոլորովին այլ կերպ։ Այսինքն իր ներքին այդ հանդարտությունը, խոհեմությունը ուղղակի ստիպում է իրան համապատասխան վերաբերվել իրավիճակին եւ այն մարդկանց, որոնք սանձազերծել էին այդ ամբողջ այդ լկտի հետապնդումը։ Ես սա պատահական չպատմեցի։ Ես ուղղակի հասկանում եմ, մի փոքր գուցե ռոմանտիկ է հնչում, բայց ես կոչ եմ անում կյանքում որդեգրել այդ խնդիրները, այն մարդկանց, ովքեր արդեն մի քանի տարի է ինչ այդ ատելությունը մցրել են մեր հասարակական կյանքի մեջ եւ դարձել են դրա անբաժանելի մաս։ Երբ որ մեկը ուզում է, որ մյուսը դիմացինը, չգիտեմ, հիվանդանա, մեռնի, չլինի, այ նրան սպանեն, այ դատեն, քարատեն, գլխատեն, այդ ամեն ինչը, գիտեք, այդ գալիս է առօրյա կյանքից, գալիս է ներքին խառնվածքից եւ դա տեսախցիկներից չես կարող թաքցնել, դա նաեւ դուրս է գալիս, հետո դա սկսում է դուր գալ, դա էլ պոպուլիզմի մի տեսակ է, հա, այդ ատելության սերմանումը։ Այնպես որ ես խորհուրդ կտամ մի կողմից կյանքի ուրեմն սկզբունքները փոքրինչ, եթե դա հնարավոր է վերանայել, նորից ասելով, որ հասկանում եմ, որ
խորհուրդս ռոմանտիկ է։ Մյուս կողմից էլ ուղղակի հրաժարվել այդ ձևից որպես քաղաքականության ձև։ Շատ հետաքրքիր գիրք կա վերջերս լույս տեսած բառացիորեն երևի 1-2 տարի առաջ Ռուդ Վոդակի ուրեմն Անգլիայում ապրող մի գիտնականի հետազոտություն է, որը կոչվում է վախի քաղաքականություն, որը ամբողջությամբ նվիրված է պոպուլիզմի քաղաքականությանը Եվրոպայում եւ պոպուլիզմի հաջողություններին։ Եթե գիրքը ընթերցեք, կտեսնեք, որ հիմնական գործիքներից մեկը դա ատելությունն է ինչ որ մի խավի նկատմամբ։ Օրինակ ինքը ասում է նացիոնալիստները Եվրոպայում սկսում են հետևալից, նրանք ատելություն են սերմանում էմիգրանտների նկատմամբ։ Այսինքն տեղացին ասում է, ես սկսում եմ ատել այն մարդուն, որը գալիս է մեզ մոտ ապրել, այդ ատելության վրա կառուցվում է մնացած ուրեմն ամբողջ քաղաքականությունը, ձևակերպվում են քաղաքական հաղթանակներ, բայց դրանից ատելության աստիճանը հասարակության մեջ չի պակասում, այլ այդ աստիճանը մնում է, բարձրանում է եւ բերում է արհավիրքների։ Դուք տեսնում եք, թե աշխարհում հիմա ինչ է կատարվում։ Այնպես որ խորհուրդս այդպեսին է, հասկանում եմ, որ խորհուրդը բարդ է, բայց ինչ ասեմ, այստեղ ուրիշ լուծումներ ուղղակի չկան։ Շնորհակալ եմ, պարոն Սողոմոնյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանի հետ։ Լավ մնացեք, կհանդիպենք։